Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Մի ժամանակ եղավ, որ իրեն ինքը մտածեց անգամ Թուրքիան թողնել հեռանալու մասին, որովհետև երբ իրեն դատապարտում էին թուրքությունը վիրավորելու համար, 301 հոդվածով, ինքը անձնապես շատ վիրավորված էր դրանից, և ասում էր, որ ես տարիներ շարունակ պայքարել եմ հենց դրա դեմ, այսինքն, որ մեկը մյուսի ազգային արժանապատկությունն է վիրավորում, և ոնց կարող եմ ես դա արած դինեմ, եթե այդ դրանով ես դատապարտվեմ, ես կթողնեմ, կգնամ և արդեն վտանգավոր է դառնում վիճակնել։ Ես տեսել եմ, ես գիտեմ, որ ընտանեկան ժողով են գումարել և գնանք, թե մնանք այդ հարցը կար դրված, և վերջում հատկապես ընտանիքի երիտասարդ անդամները, անդամների ճնշումով ասեմ կամ իրենց ցանկությունով, որոշել են, որ մնան, քանի որ իրենք այնտեղ լավ ընկերներ ունեն և այնտեղ, և այդ լավ ընկերները հրանտն էլ ուներ, շատ ուներ։ Եվ կպաշտպանեն իրենց այդ լավ ընկերները։ Այո, և այդ լավ ընկերները իրենք անձնապես, իրենք արտահայտվեցին, որ մենք չկարողացանք պաշտպանել հրանտին։ Նրանք էս Թալյաթի և Զոհրաբի պատմությունն է, կարծես թե, որ ընկերներ ենք, բայց միևնույն է, այդ չի խոչընդոտում։ Չէ, Թալյաթը և Զոհրաբը ընկերներ էին, այս Թալյաթը Զոհրաբին մահվան ուղարկեց, այստեղ իր ընկերները մահվան չուղարկեցին, սակայն չկարողացան պաշտպանել իհարկե, և այստեղ շատ է դակիր բան գա, երբ որ Հրանտը ասել էր, որ ես գնալու եմ այս երկրից, առաջինը իր այդ ընկերներն էին, որ ասեցին, իմիջայուս նաև Մամուլով, գրություններ հայտնվեց Մամուլով, ասեցին, Հրանտ մի գնա, մի թող մեզ, մի հերացի, մեզ էս պայքարում, մեր պայքարում մենակ մի թող, ասեցին, և իրենք Հրանտին մենակ թողեցին, վերջ, այո, Հրանտի մահվանից հետո իմ մտքովս առաջին անցած բանն էլ դա էր իհարկե, նախ առաջի վարգյաններին բան անցավ, որ 1.5 միլիոն պլուս մեկ մի հատ էլ ավելացավ, երկրորդը այն անցավ, որ Զոհրաբի սպանությունը և Հրանտի սպանությունը շատ նման էին իրարու, Զոհրաբը այն ժամանակ Թուրքիայում ճանաչված մի հայ էր, և իր ձայնը շատ լսելի էր, ինքը շատ լավ խոսում էր, շատ լավ ելույթներ են ունենում և այլն, և ինչպես ասի, իր ձայնը լսելի էր, որովհետև երբ որ Թուրքն է խոսում, այնքան լսելի չի դառնում, սակայն եթե հայն է խոսում Թուրքիայում, ավելի լսելի է դառնում, դրա համար էլ 100 տարի Զոհրաբից հետո հայերը չէին խոսում, քանի որ անգամ եթե չխոսեն, իրենք լսելի են դառնում, և Զոհրաբը իր կյանքով վճարեց դա իր հանդգնությունը, հետո 100 տարի հետո եկավ Հրանտը, որը նույնպես Զոհրաբի նման խոսում էր, հանդուգն խոսում էր, և իր ձայնը շատ լսելի էր դառնում, Հրանտի ասացները ուրիշներ էլ էին ասում, սակայն Հրանտի խոսքը լսվում էր, դրա համար վտանգ էր ներկայացնում ինքը այդ պետության համար, այդ պատճառով էլ Հրանտն էլ իր մահով վճարեց։ Որ մտքերն էին Հրանտի ըստ թուրքական պետության վտանգ ներկայացնում, որովհետև եթե ընդհանուր առմամբ վերցնենք, նա չէր ասում, որ թուրքերը պետք է փոխհատուցեն հայերին, հողային տարածքներ, պետք է ընդունեն ցեղասպանությունը, նա կարծես թե ուզում էր այն, ինչը կուզեր նորմալ թուրքը, թուրքյան համարելով իր հայրենիք։ Գիտեք, փոխհատուցման մասին, փոխհատուցումը ինքը շատ դժվար գործ էր տեսնում, և դա անհավանական էր կարծում, սակայն ցեղասպանության ընդունումը դա հավանական էր կարծում, և ցեղասպանության մասին ինքը բազմաթիվ անգամներ արտահայտվել է Թուրքիայում և Թուրքիայից դուրս էլ, ինք իր նշանավոր խոսքը օրինակ ասել էր, որ սա ցեղասպանություն է, ուզում եք ընդունեք, թե մի ընդունեք, մի օր պիտի ընդունեք, դա սա ցեղասպանություն է, և դրա համար մարդ սպանել պետք չէ, եթե հայերին ոսկի սավառնակներով տեղավորած լինեիք մի ուրիշ տարածք, այսինքն դերձորի անապատները, դա նորից ցեղասպանություն էր ասել էր, այն բանը, որ մենք փոխհատուցում կստանանք, դա մի քիչ ուտոպիկ էր նկատում ինքը, Թուրքիայի վերնախավը պատրաստ է ինչ-որ բաներ ընդունելու, սակայն ոչ ցեղասպանություն բարով, ոչ էլ պատրաստ է ինչ-որ բան հատուցելու,
եթե հայերը ցեղասպանություն փոխարեն ինչ որ ուրիշ մի բան, ասեն կոտորածներ ասեն եւ հրաժարվեն ինչ որ փոխադրություն ստանալուց, Թուրքիան հավատացեք վաղնել կընդունի դա։ Եվ հրանտն էլ իսկապես հավատացած էր, որ Թուրքիան մեկ է, երբեք ինչ որ մի փոխադրության մասին չի մտածելու, եւ ինքը ավելի շատ մտածում էր, եկեք մենք ապակայի մասին նայենք, Հայաստանը հզորացնենք, ասենք արևտուրը անենք, սահմանը բացվի, Հայաստանը շունչ քաշի, Հայաստանը ուզորնա այդքան մեծ բանակ պահելու, այդքան մեծ փողեր տրամադրելու կարիքը չունենա, օրինակ մենք մեր այդ քննարկումների ժամանակ այդ բանը ինձ ասել էր, որ Հայաստանը շատ մեծ նյութական կորուստ ունի, շատ մեծ նյութական կարելիություններ է վատնում միայն, ասենք, պաշտպանության վրա։ Եթե Թուրքիո հետ հարաբերությունները լավանան, եթե լավանան, արդեն Ադրբեջանի հետ էլ հարաբերությունները ավտոմատ կերպով կլավանան, որովհետև Ադրբեջան այդեն մեջք չի ունենար ինչ-որ միտեղ հենելու, եւ դրանից հետո արդեն կարիք չի ունենա Հայաստանը բանակ ունենալ այդքան մեծ։ Չեմ կարող վերջին հարցը չտալ, շատ հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։